Մինչ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Զինծառայության ժամկետը կկրճատվի, սահմանները կհսկեն ԱԱԾ-ի սահմանապահ զորքերը, բանակը կզբաղվի ռազմական գործով, ԱԽԿ-Արտուղար։ Անհրաժեշտություն կա կրճատել ժամկետային զինծառայության ժամկետները, այլևս պատրաստ է բանակի բարեփոխման հայեցակարգը։ Ինտենսիվ բարեփոխումներ են կատարվելու եւ այդ տրամաբանության շրջանակում մտադիր ենք անցում կատարել պրոֆեսիոնալ բանակի մոդելին։ Այս մասին հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանի Հանրապետության ԱԽԿ-Արտուղար Արմեն Գրիգորյանը։ Անդրադառնալով կառավարության նոր ծրագրում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների վերաբերյալ դրույթներին, դա նշանակում է, որ ժամկետային զինծառայողների թվի կրճատում կլինի ավելի շուտ զինծառայության ժամկետի կրճատում։ Պրոֆեսիոնալ բանակը չի նշանակում պայմանագրային զինծառայություն, դա ենթադրում է, որ մարդը իր ամբողջ ժամանակը պիտի տրամադրի ծառայությանը։ Օրինակ, պայմանային ծառայության դեպքում որոշակի ժամանակահատված դիրք են պահում, որոշակի ժամանակահատված էլ ազատ են։ Մենք ուզում ենք այս մոտեցումները ամբողջապես փոխել։ Մենք ուզում ենք, որ սահմանային հսկողությունն ու պաշտպանությունն ամբողջապես փոխանցվի սահմանապահ զորքերին։ Այդ նպատակով ԱԱԾ-ն պիտի ընդլայնի սահմանապահ զորքերի թվաքանակը, իսկ բանակը ամբողջապես պիտի կենտրոնանա ռազմական գործում հմտանալու վրա։ Իսկ երբ սահմանների պաշտպանության անհրաժեշտություն առաջանա, միայն այդ դեպքում զբաղվի ռազմական գործողություններով, նշեց Գրիգորյանը։ Նյութի աղբյուրը լուրերքում։ Հայ ժողովրդի կողմից սիրված և հարգված վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ձեզ դիմում են Գյումրի քաղաքի բնակիչներ, որոնք ձեզ հետ միասին երկար տարիներ մաքուր, ազնիվ և անշահախնդիր պայքարել են և մինչև օրս էլ պայքարում են ռոբասերժական Հայասպան կլանի դեմ։ Խնդրում ենք ձեր կողմից շատ վստահելի մարդիկ ուղարկել Շիրակի մարզ, որ տեսնեն, թե ձեր թիկունքում ինչեր է արել մինչև օրս ձեր իսկ նախկին պատգամավոր Կարեն Սարուխանյանը, որն աշխատել է Սոֆիա Հովսեփյանի հետ։ Կարող եք նաև սոցհարցում անցկացնել Գյումրի ու մստ քաղաքում շրջանառվող լուրերի այս 3 տարում հսկայական ունեցվածքի ձեռք բերել։ Հարգելի վարչապետ, մենք 3 հեղափոխական ընկերներով և մեր 9-րդ ալիք կայքի ողջ անձնակազմով, ինչպես բոլոր համապետական ընտրություններում, այնպես էլ հունիսի 20-ի ընտրություններում արել ենք ամեն հնարավորն ու անհնարինը կանխելու համար նախկին թալանչիների և իրենց արբանյակների վերադարձը։ Քաղաքում վերահսկել ենք 5 խոշոր ընտրատեղամասեր, 2-ը Սլոբոդկա կոչվող թաղամասում, 3-ը քաղաքում։ Ինչպես նաև քաղաքում և մարզում կանխել ենք մեծ թվով ընտրախախտումներ, ինչի արդյունքում արձանագրվեց ժողովրդի հաղթանակը Գյումրիում և մարզում։ Գյումրիում ԿՊ-ն ստացավ ձայների 62%, ինչում մենք մեր մեծ լուման ունենք։ Պարոն վարչապետ, շուտով Գյումրի քաղաքում կկայանա քաղաքապետի ընտրությունը։ Ըստ քաղաքում շրջանավող լուրերի ԿՊ-ն ցուցակում Կարեն Սարուխանյանի և Նազելի Բաղդասարյանի խորհրդով ներառել եք մարդկանց, որոնք շատ խորը արմատներով երկար տարիներ կապված են եղել և մինչև օրս էլ կապված են ռոբասերժական ռեժիմի թալանջիների հետ։ Հարգելի Նիկոլ Փաշինյան, բայց չէ, որ դուք 3 տարի, դուք և մենք ասում ենք, որ նախկինների և իրենց արբանյակների վերադարձ չի լինելու։ Հիմա ինչն է պատճառը այդ մարդկանց գրանցելու ԿՊ-ի ցուցակում։ Պարոն վարչապետ, ժողովրդի մի մասը ձեզ վստահելով, մյուս մասն էլ ստիպված, քանի որ չեն ուզում նախկինների վերադարձ, իրենց քվեն կտան ձեզ, ոչ իրենց, բայց դրա հետևանքները լինելու են դաժան և անդառնալի։ Հարգելի և սիրելի վարչապետ, եթե Գյումրիում այս մոլեգնող տագնապալի լուրերը և ժողովրդի մոտ անհանգստացնող մտավախությունները ճիշտ են, ապա խնդրում ենք ձեռնարկեք քայլեր, լսեք ժողովրդի ձայնը, այս ամենին մենք նայում ենք մեծ սրտի ցավով, քանի որ կշերքի նժարին դրված է մեր սուրբ հայրենիքի և ազգի ճակատագիրը։ Կարեն Սարուխանյանի նմաններն առաջին հերթին հարվածում են ձեզ, քանի որ աշխատում են ձեր անունից, իսկ հետո մեր հայրենիքին։ Գյումրին և գյումրեցին վերջապես արժանի են ունենալ քաղաքի և բնակիչների դարդ ու ցավով ապրող քաղաքապետ։ Նախկիններին վերադարձ չի լինելու թեկուզ ուրիշ դեմքերով, հարգանքներով գյումրեցիներ։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Տեր Աստված, պահապան եղիր մեր զինվորներին և հայոց ազգիս, գրառումը կատարել էր Վահան Մելիքյանը իր Facebook-յան էջում։
Մակրոնն ու Պուտինը քննարկել են Արցախը, ահա թե ինչն է մտահոգում Ալիևին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցի ընթացքում Աֆղանստանի եւ Ուկրաինայի թեմաների հետ մեկտեղ քննարկել են նաեւ Արցախի հարցը։ Հեռախոսազրույցի մասին Կրեմլի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Մակրոնի խնդրանքով Պուտինը ներկայացրել է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Երրակողմ հայտարարությունների իրականացման ընթացքի մասին։ Նշվում է, որ արտահայտվել է Արցախյան կարգավորման տարբեր ասպեկտների ուղղությամբ հետագայում աշխատելու երկու ստեկ տրամադրվածություն՝ նախ եւ առաջ Մինսկի խմբի շրջանակում։ Ընդ որում հատկանշական է, որ այդ դիտարկումը Կրեմլի հաղորդագրությունից է, այսինքն Կրեմլի հաղորդագրության մեջ նշվում է հետագա աշխատանքը ամենից առաջ Մինսկի խմբի շրջանակում իրականացնելու տրամադրվածության մասին։ Այլ կերպ ասած, նշվարվում է միտում, որ Ռուսաստանի հովանու ներքո երրակողմ ձևաչափը կարող է, այսպես ասած, բերվել դեֆակտո Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Ընդ որում, եթե ԱՄՆ-ի և Ֆրանսիան այդ իմաստով ընդունում են Ռուսաստանի առանձնահատուկ դերը, որն աստանձնել է հենց երրակողմ ձևաչափում, ապա Մոսկվան չունի երրանախագահության ձևաչափը մերժելու էական պատճառներ։ Ավելին, ունի թերևս այդ ձևաչափը ընդունելու մոտիվներ, հաշվի առնելով այն, որ դրանով Ռուսաստանը իր կարգավիճակը բարձրացնում է Թուրքիայի համեմատ։ Խոշոր հաշվով Ալիևին մտահոգում են թերևս այդ միտումները, որ դիցուք նշմարվում են Մակրոն-Պուտին հեռախոսազրույցում, այլ ոչ թե Հայաստանի սպառազինելու հանգամանքը։ Ընդ որում, այդ միտումները Ալիևին մտահոգում են վաղուց և մտահոգության աճնել վկայում է, որ աճում են նաև միտումները, որոնք կարող են լավ դաշտ բացել Հայաստանի համար։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Հայաստանի ալֆան և օմեգան, ԱԳՆ-ն լուծարվեց, հերթը բանակին է։ Հայաստանի ԱԳՆ-նախարար է նշանակվել արժանախկին նախագահ Արարատ Միրզոյանը, մինչ այդ ԱԳՆ-ն յոլա էր տանում քաղաքական կոմիսար Արմեն Գրիգորյանը, որը հետ ուղարկվեց ԱԽ քարտուղարի նախկին պաշտոնին, որտեղ արդեն ինքն է իրեն կոմիսարություն անելու։ Պետական շինարարությունը միայն հեքիաթներում կարող է այս աստիճան զավեշտալի լինել, իրականության մեջ պատկերվող պերգականը լինում։ Նոյեմբերի 9-ից ի վեր Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն աշխատում էր ինքնավար ռեժիմով։ Նախարարներ Մնացականյանն ու Այվազյանը փորձում էին բաց պահել Արցախի խնդիրն ու հայկական իրավունքի հարցերը միջազգային աճաններում և կարևոր մայրաքաղաքներում։ Երկուսն էլ հերացան վարչապետի աշխատակազմի հետ տարաձայնությունների պատճառով, հերացավ նաև ԱԳՆ-ի ամբողջ ղեկավարությունը։ Աշխատակազմից հայտարարվեց, որ արտաքին քաղաքականությունն իրացնում է վարչապետի աշխատակազմը, ինչը վկայում էր, որ ԱԳՆ-ն ջախջախելու պատճառը վարչապետի Պուտինի և Ալիևի հետ երրակողմ ձևաչափում գաղտնի փսփսոցի ռեժիմում գործունեությունները։ Պատճառաբանվեց, թե այդպիսով որոշակի կապ է ապահովում կառավարության նախագահ Փաշինյանի և կառավարության գերատեսչություն ԱԳՆ-ի միջև։ Նման զավեշ թերևս միայն Հայաստանում կարելի է տեսնել։ Ոչ պակաս սոփեստական է պատճառաբանության այն ընդլայնումը, թե ընտրություններում հաղթելու ուժով ԱԳՆ-նախարարությունը պետք է իրացնի քաղաքացիական պայմանագիր կուսակցության արտաքին քաղաքական կուրսը։ Ում առջև են արդարանում իմ քայլականները հայրենի հանրության միգուցե կարևոր մայրաքաղաքների առջև։ Բոլորին պարզ է, որ իրացվում է չկա կուրս, պետք չէ ԱԳՆ-ը բանաձևը։ Արարատ Միրզոյանի իսկ մինչ այդ ԱՄՆ դեսպանի պաշտոնին Լիլիթ Մակունցի նշանակումով գործընթացն ամբողջանում է։ ԿՊՑ-ը խաղաղ դարաշրջանի և թշնամանքի կառավարման դատարկաբանության ներքո ենթադրում է ռուսական պլանի իրագործում։ Արցախի հարցի փակում և միջազգային պատկանկառույցներում քաղաքական կարգավորման բացառում։ Այսպես կոչված Ադրբեջանի որպես պետության լեգալիզացիա Հայաստանի տարածքի մասնատման սուբյեկտության և ինքնիշխանության ոչնչացման հաշվին։ Ահա և Հայաստանի պետականության ալֆան և օմեգան Արարատ Միրզոյանի հետ պատերազմի գաղտնիքը չսպանվեց, Փաշինյան ալֆայի առջև դնելով ընտրություններում քվոտավորված հաղթանակի և ԿՊ ծրագրի դրույթները արտաքին քաղաքականություն դարձնելու խնդիրը։ Սրա համար նախարարություն որպես այդպիսին պետք չէ, բավական է ԱԳՆ-ը կապարե ցուցանակով մշտարդուն մի ժամապահ պատերազմի գաղտնիքները ձուլածով օր կորում, նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Փաշինյանը ստիպված կլինի ներկայանալ, թիմը պատրաստվում է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, երեքշաբթի օրը օգոստոսի 24-ից հայրենի խորհրդարանում էլի թեժ օրեր են սպասվում։ Ժողովուրդ օրաթերթի կառավարությանը մոտ կանգնած աղբյուրները փոխանցում են, որ այդ օրը Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր ողջ կազմով կներկայանա խորհրդարան կառավարության ծրագիրը նորընտիր ԱԺ-ին ներկայացնելու համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին արդեն զեկուցել է իր թիմը, որ չի կարող խուսափել խորհրդարան ներկայանալուց և անձամբ ինքը պետք է ներկայացնի Հայաստանի Հանրապետության կառավարության հնգամյա ծրագիրը։ Կարծես թե արդեն վերջնական որոշված է, որ նշված օրը Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում կլինի, իսկ ԱԺ ղեկավարությունն էլ այնպես կանի, որ խորհրդարանական ընդդիմությունը հանկարծ Փաշինյանի համար
ոչ ցանկալի բարեր չհնչեցնի։ Նախնական որոշել են, որ կլինեն հարցեր, որոնց անձամբ Փաշինյանը կպատասխանի, կլինեն, որ կպատասխանեն ուրիշները։ Մի խոսքով, Փաշինյանի թիմը այս օրերին հավուր պատշաճի պետք է պատրաստվի ղեկավարին դիմավորելու, ինչպես նաև ԱԺ-ում լավ մթնոլորտ ապահովելու համար։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Արտակ Դավթյանի խայտառակ ձախողումները, ինչպես է շարունակում գլխի վայշուր տալ բանակը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է 2020 թվականին 1.5 ամսվա ընթացքում խաղաղ պայմաններում հայկական բանակում 13 զինծառայող էր մահացել։ Սակայն զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հայտարարում էր, որ չի պատրաստվում պաշտոնից ազատման դիմում գրել։ Ավելին, զինված ուժերի շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանն ասել էր, մենք դեռ ևս 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին Նախիջևանի կողմում զիջել ենք բավական մեծ տարածություն։ Զիջել ենք զանգակատան հատվածում, հակառակորդը առաջ է շարժվել մոտավորապես 6 կիլոմետր։ Մենք բնագծեր ենք կորցրել Արենիի հատվածում։ Մովսես Հակոբյանը նշել էր, որ հենց այս պատճառով է վարչապետին ասել, որ չի կարելի Արտակ Դավթյանին նշանակել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Այսքանով, սակայն, Արտակ Դավթյանի բանակին հասցված վնասները չեն ավարտվում։ Նրա թեթև ձեռքով վերացվեցին մոբի զորամասերը և 44-օրյա պատերազմի ժամանակ պարզ դարձավ, թե ինչ ճակատագրական սխալ որոշում է եղել։ Բայց այս բոլոր խայտառակ ձախողումներից հետո Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը հասարակությանը ցույց տալու համար, թե պատժում է ձախողումներ թույլ տված Արտակ Դավթյանին, նրան ազատեց պաշտոնից, ոչ թե անկարողության, այլ կորոնավարակի պայմաններում տղայի հարսանիքը Բաքում տոնելու համար։ Նրան պատերազմի ավարտից կարճ ժամանակ անց կրկին նշանակեցին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին։ Այսպիսով պրոֆեսիոնալ զինվորականների գնահատմամբ ամենաանպատրաստ գեներալ Արտակ Դավթյանը շարունակում է բանակը գլխի վայրշուր տալ։ Մեկ շաբաթվա ընթացքում բանակում ունեցանք 6 զոհ, 3-ը հակառակորդի կրակոցից, 3-ը ներքին տարաձայնության հետևանքով։ Ինչի թիվ 1 պատասխանատուն Արտակ Դավթյանն է, քանի որ պատերազմից անցել է 9.5 ամիս, և դեռ ոչ միայն սահմանը կահավորված չէ, այլև բանակում շարունակվում են արատավոր վարքերը։ Ըստ նախնական վարկածի պարտքու պահանջի, միմյանց նսեմացնելու պատճառով 3 հոգու կրակելու դեպքը պետք է լուրջ հետևությունների հանգեցներ։ Արտակ Դավթյանը, սակայն, սեփական անգործությունը բարդում է զորամասի հրամանատարի վրա, կասեցնելով նրա լիազորությունները։ Ինչպես դասականը կասեր, խոշոր ձկներին թողած մանր ձկներով են զբաղվում։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Հարգելի վիդեո դիտող, եթե հավանեցիք այս տեսանյութը, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ձեր կարծիքը շատ կարևոր է մեզ համար։ Կարող եք սեղմել զանգակի կոճակը, որպեսզի ամենաառաջինը տեղեկանաք թարմ նորությունների մասին։